Լուիզա Ղամբարյանը տարիներ շարունակ ամենաքննարկված ու սիրելի արտիստներից մեկն է հայկական շոու-բիզնեսում։ Լուիզան շատ ակտիվ գործունեություն է ծավալում և թատրոնում, և տարբեր հեռուստասերիալներում։ Օրեր առաջ էլ Լուիզա Ղամբարյանը հյուր էր Արևիկ Կուդումյանի շուտ ասակ կարճ հոլովակաշարին։ Լուիզան անկեղծորեն պատասխանել է մի քանի հարցի, որոնք վստահաբար ձեզ կհետաքրքրեն։ Առաջին հարցը այսպիսինն էր. «Ինչն է ավելի լավ պատրաստում Լուիզան, տոլմա թե տժվժիկ»։ «Տոլմա», պատասխանեց Լուիզան։ Սերիալ թե կորպորատիվ հարցին դերասանուհին ընտրեց կորպորատիվը։ Խոսելով այն մասին, թե ավելի շատ Լուիզան է նեղացնում, թե իրեն են նեղացնում, նա պատասխանեց. «Հաստատ ինձ են ավելի շատ նեղացնում»։ Հաղորդավարուհին հարցրեց նաև, թե ինչից ավելի շատ կնեղվի Լուիզան, որ գաբին մազերը կապույտ ներկի, թե որոշի մենակ ապրել։ «Որոշի մենակ ապրել»։ Ահա այսպիսինն էր Լուիզա Ղամբարյանի պատասխանը։ Ավելենք նաև, որ Մհեր Բաղդասարյանն իր տետ-ա-տետ հաղորդման շրջանակներում հյուրընկալել էր դերասանուհի Լուիզա Ղամբարյանին։ Լուիզան զրույցի ընթացքում խոսել է տարբեր թեմաների մասին, իսկ Star News-ը հետևել էր զրույցին։ Հաղորդավարը զրույցը սկսեց Հայաստանում և Արցախում ստեղծված իրավիճակի մասին, նշելով, որ չի էլ ցանկանում իմանալ, թե ինչ է զգում Լուիզան, քանի որ պարզից էլ պարզ է դա։ Բայց այնուամենայնիվ փորձեց խոսել տվյալ շրջանի մասին։ Դերասանուհին նշեց հետևյալը, որ հիմա բոլորս տաք ենք և դեռ չենք հասկանում, թե ինչ է կատարվում։ «Շոկի մեջ ենք, սթրեսի մեջ ենք, հիմա հավատացեք, հեշտ է լուրջ դեմքերով խոսելն այս մասին, ավելի դժվար լինելու է հետո. Մենք հիմա փորձում ենք սթրեսին հակառակ պայքարել, կոչեր ենք անում, բողոքում ենք, մեղադրում ենք, ողբում ենք, բայց պետք է սթափվել ու սկսել քայլեր անել»։ Մհերը փաստեց, որ Լուիզան այն դեմքերից է եղելով խոսել է սպասվող աղետի մասին, և հենց դրա համար էլ շատ են եղել նրան ուղված քննադատական մեկնաբանությունները։ Դերասանուհին այսպես պատասխանեց. «Ես գիտակցում էի, որ այսպես է լինելու. Ես մարգարեջ չեմ, ես չեմ տիրապետում քաղաքագիտական լուրջ հետագիծ չունեմ, բայց ես մարդ եմ, ով ունի բավարար չափի գիտակցություն, որպիսի կարողանա իրադարձություններն ու երևույթներն իրար կողք կողքի դնելու և եզրակացություններ անելու. Հիմա էլ գիտեմ, որ էլ ավելի վատ է լինելու. Նոր արհավիրքը քթներիս տակ է, քանի դեռ մենք չենք հասկանում, թե ինչի մեջ ենք. Գիտեմ, որ կարողանալու ենք սա էլ հաղթահարել. Մենք ցեղասպանություն վերապրած ազգ ենք»,  անկեղծացավ դերասանուհին։ Լուիզան նաև խոսեց իր կյանքի դժվար փուլերի մասին, երբ մեկ ամսվա ընթացքում նա կորցրեց իր երկու թանկ մարդկանց, մայրիկին և ամուսնուն, ինչպես նաև խոսեց իր և դստեր կապի մասին։ «Եվ իմ ամուսինը և իմ մայրը ոչ թե նրա համար, որ իմն էին, այլ պարզապես, նրանք անուշիկ մարդիկ էին, մեր ու բոլոր իրենց ճանաչող մարդկանց կյանքում ցավ ու հետք են թողել. Իսկ ես ու դուստրս միշտ շատ կապված ենք եղել. Աղջիկները միշտ պապաների հետ են կապվում, աղջկա ու հոր կապը սերտաճած է. Դա ուրիշ հարթության մեջ է, բայց Գոգան միշտ այնպես էր անում, որ մենք ավելի շատ շփվեինք. Երևի գիտեր, որ ես ու աղջիկս ավելի երկար ենք մնալու միասին. Չկա այդպիսի օր, որ մենք չհիշենք իրեն, իմ մայրիկին. Երբ աղջիկս ընդունվեց համալսարան, իր առաջին բառն էր. «Մամ, արի գնանք պապայի մոտ»։ «Ամեն ինչ, ինչ խոսում է, ասում է, պապան ես կասեր, կամ են կասեր, իր համար դժվար է տատիկի ջերմությունն էլ չկա, համեղ ուտերիքներն էլ չկան, իր պաշտպանը չկա»։ Հաղորդման ընթացքում Լուիզան նաև պատմեց իր ապրումների մասին, հույզերի և էմոցիաների։ «Ես ապրում եմ իմ աղջկանով, իմ հայրենիքով, իմ ցավով ու իմ բեմով»։ Լուիզան մեկ անգամ նշել է, որ շատ կերազեր, որ իր հայրը տեսներ իր հաջողությունները, որոնք որ դերասանուհին ունեցել է իր կյանքում։ Լուիզան նշեց, որ հիմա ավելի շատ իր մայրիկի հետ է խոսում և իր մայրիկի կարիքն ունի։ Դերասանուհին պատմեց իր և ամուսնու վերջին զրույցի մասին, որը շատ հուզիչ էր։ «Ապրիլի 3-ն էր, մի քանի ժամ առաջ իր մահից, ինքը ինձ ասեց. «Իմ բարի ու համարձակ Լուիզ, գարեջուր ուզեց»։ Տվեցի, գիտեի, որ չի կարելի, բայց տվեցի»։ Նստեցինք իրար կողքի, փորձեցի ծիծաղեցնել, ինքն էլ փորձեց ծիծաղել։ Մեծերիցս լսել էի, որ մարդիկ մահից առաջ սիրունանում են, ինքն էլ սիրունացել էր։ Ես զգացի, որ այդ պահը գալիս է»։ Ասեց, «Խոստացիր, որ Գաբիի համար կանես ամենաճաշակով հարսանիքը, իրա մոտ ամեն ինչ լավ ալինելու, ինքը կանի ճիշտ ընտրություն»։ Զրույցի ընթացքում հուզմունքով պատմել էր Լուիզա Ղամբարյանը։
Դեռ տարիներ առաջ Լուիզան իր հարցազրույցներից մեկի ժամանակ խոսել էր մարդկանց հեշտ իր կյանք թողնելու մասին։ Նա նշել էր հետևյալը. «Ես շատ եմ սիրում մարդկանց. Իմ ամենասիրելի ստեղծագործությունը Համո Սահյանի «Դուք լավն եք» մարդիկ ստեղծագործությունն է. Իմ կյանքում չկան մարդկային այն տեսակները, որոնց հետ ես հաշտ չեմ, առհասարակ, իմ կյանք հեշտ եմ թողնում մարդկանց, ինձ համար կյանքի երջանկության մեջ իր հաստատուն տեղն ունի մարդկային շփումը. Ի վերջո, ի՞նչ է կյանքը, մի մեծ հարաբերություն, խաղ, որտեղ մարդիկ միմյանց հետ հարաբերվում են, շատ բան հենց քեզանից է կախված, ինչ կվերցնես ու կտաս, այն մարդը, որը իմը չէ, չի էլ մտնում իմ կյանք ու իմ աշխարհ», անկեղծացել էր դերասանուհին։ Դրամատիկական թատրոնի դերասանուհին մի անգամ խոստովանել է, որ հայտնի լինելն իրեն երբեմն կաշկանդում է։ Հարցազրույցներից մեկի ժամանակ Լուիզան բլից հարցերի է պատասխանելու խոսել գործընկերների, մարմնավորած դերերի և սպասվող նորությունների մասին։ Նա նշել էր հետևյալը. «Առաջին դերս 1994 թվականին եմ խաղացել, իմ հարազատ դրամատիկական թատրոնի բեմում, ամանորի արթիվ բեմադրված ներկայացման մեջ, արքա Էդրուստրեի մարմնավորում. Դերերս շատ տարբեր են, ինչպես կյանքն ու մարդիկ. Յուրաքանչյուրն ունի իր խառնվածքն ու ասելիքը. Կյանքիս յուրաքանչյուր շրջանում այլ կերպ եմ նայում խաղացածս դերերին. Այս տարիքում չեմ կարող նույն կերպ մարմնավորել Ջուլիետին, ինչպես 10 տարի առաջ էի դա անում»։ Լուիզան, խոսելով իր առաջին բեմելի մասին, նշեց հետևյալը. «Առաջին անգամ 10 տարեկանում եմ բեմ բարձրացել. Այդ ժամանակ Խնկո Ապոր գրադարանի թատերախմբի անդամներից մեկն էի. Մեր խմբավարը Երվանդ Օծյանի պիեսների մոտիվներով գրական կոմպոզիցիա էր բեմադրել, որում ընդգրկված էի նաև ես»։ Լուիզան նաև խոսեց ամենաշատը սիրած դերերի մասին. «Ամենասիրելի դերս Վիգեն Չալդրանյանի «Ձայն լռության» կամ 6-րդ պատվիրանը ներկայացման մեջ այծեմնիկի կերպարն է. Ցավոք, այն այլևս իմ խաղացանկում չէ. Կուրքեր առհասարակ չունեմ, ինձ բախտ է վիճակվել ունենալ մեծանուն այնպիսի խաղընկերներ, ինչպիսիք են Խորեն Աբրահամյանը, Վլադիմիր Մսրյանը, Արթուր Ութմազյանը և այլք. Այժմ էլ ժամանակակից լավագույն դերասանների հետ եմ հանդես գալիս նույն բեմում»։ Իսկ վերջում Լուիզան իր ամենաթանկ մրցանակը նշել էր սա՝ լեփ-լեցուն դահլիճներն ու գնահատող հանդիսատեսը։ Հայտնիության մասին խոսելիս դերասանուհին նշեց հետևյալը. «Իմ բնույթով հայտնի մարդու խառնվածք չունեմ, չեմ սիրում, որ ինձ ճանաչում են, մի փոքր քաշվում եմ ու չեմ կարողանում վայելել պահը. Հայտնիությունը սահմանափակում է իմ ազատությունը, շատ պարտավորեցնող է, պետք է կարողանաս արդարացնել քեզ վստահող մարդկանց սպասելիքները»,» նշեց դերասանուհին։ Անդրադառնալով սերիալների մասին հնչող բացասական կարծիքներին, Լուիզան ասել էր հետևյալը. «Որ իրեն ևս հասել են մեկնաբանություններ, թե հեռուստադիտողը հոգնել է, միանգամայն համաձայն է մատ մարդկանց հետ, պարզապես ես դերասանուհի եմ և կատարում եմ իմ աշխատանքը, ունեմ աշխատանքային, ինչպես նաև ներքին սկզբունք, ըստ որի, մինչև նախագծի ավարտը պետք է իմ գործը հնարավորինս որակով անեմ. Բայց ես գիտեմ, որ ինչքան էլ փորձենք, ինչ որ գույներով հանդիսատեսին պահել ու հետաքրքրություն առաջացնել, միևնույն է, երկար ընթացքը ձանձրալի է»։ Դերասանուհուց հետաքրքրվել էին նաև «Դուստրը դիտում է իր մասնակցությամբ սերիալները, թե ոչ»։ Նա նշել էր հետևյալը. «Հեռուստատեսային ցանկացած նախագիծ և հատկապես սերիալային ձևաչափը թելադրում է որոշակի հասարակական կարծիք և բարոյական շատ ու շատ նորմեր. Ես ուրախ եմ, որ մեր ընտանիքում այդ խնդիրը չի էլ առաջացել. Ես ոչ թե աղջկա սարքելում եմ դիտել, այլ ի սկզբանե հիմքն այնպես է դրվել, որ նրան հետաքրքիր էլ չէ»։ Դերասանուհու խոսքով ամուսնու կողքին նա իմաստուն կին է դարձել, ինչն էլ սակայն ավելի է բարդացրել իր կյանքը։ Նա ասել էր հետևյալը. «Սկսել եմ երկակի կյանքով ապրել, ընտանիքումս նրա շնորհիվ հանգստություն է, իսկ ընտանիքիցս դուրս խաղի կանոնները փոխվում են, իրարամերժությունը սկսվում է հենց իմ մեջ. ինչ շատ լավ եմ զգում, երբ միասին արտերկիր ենք մեկնում, քանի որ այստեղ մարդկանց բարոյական արժեքների հակասությունը խիստ ծայրահեղ են»,» մի անգամ իր հարցազրույցներից մեկի ժամանակ նշել էր Լուիզա Ղամբարյանը։ Դե իսկ Star News-ը այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել դերասանուհու մտքերից ու կյանքի փուլերից։